Armenia Expo 2015 մեկնարկել է տարածաշրջանի Universal առևտրաարդյունաբերական ցուցահանդեսը։ Երկու օր գործարար համայնքն ապրելու է այլ երկրների հետ շահավետ ու արդյունավետ գործակցության կապ հաստատելով։ Ցուցահանդեսը Հայաստան նոր ներդրումներ բերելու հնարավորության դռներ է բացում։ Բոլոր ոլորտների վերջին զարգացումները, տեխնոլոգիաներն ու ինովացիոն համակարգերը մեկ վայրում՝ Ռուսաստան, Բելարուս, Ուկրաինա, Իրան, Լիտվա, Լեհաստան։ Ցուցահանդեսի մասնակից երկրներն են։ Մենք այստեղ ներկայացնում ենք Ուլյանովսկի մարզում արտադրված փոքր ու միջին բիզնեսին անհրաժեշտ ապրանքներ։ Մեր արտադրանքը հայկական շուկայում հետաքրքրության է արժանացել։ Մաքսային արտոնությունները հաշվի առնելով ես կարծում եմ, որ շուկայում մրցանակությունը կբարձրանա։ Ցուցահանդեսին մասնակցությունը պոտենցիալ գնորդ գտնելու հնարավորություն է ընձեռում։ Նորի դիզայնը Armenia Expo 2015 ցուցահանդեսի հայկական շունչն է։ Փայտից պատրաստված ժամացույցներ, զարդատուփեր, մոմակալներ։ Հայկական արտադրանքին ծանոթ է նաև Եվրոպայում, շուտով նաև Ռուսաստանում։ Զբոսաշրջիկների շրջանակում բավականին մեծ հետաքրքրություն կա հենց հայկական մոտիվներով աշխատանքներին, ճայռապատկերները, զարդանախշերը եւ այլն։ Հիմնականում նվերի համար շատ լավ տարբերակ է իրենց համար։ Ոչ միայն ցուցահանդես, այլև տնտեսական հաջողությունների ամփոփում։ Այս տարվա մասնակից կազմակերպությունները ընտրվել են այնպես, որ կարողանան տարածաշրջանում գործակցել Հայաստանի հետ։ Ցուցահանդեսը հենց առանձնահատկվում է նրանով, որ մենք ավելի շատ մեր նոր տնտեսական հարաբերություններից ելնելով ԵՏՄ տարածքից ենք հրավիրել, իրենց ակտիվությամբ եկել են մեր հետ տարածաշրջանում Հայաստանի միջեցով բիզնես հարաբերությունները զարգացնելու համար։ Էկոնոմիկայի նախարար Կարեն Ճշմարիտյանն ընդգծում է, որ Armenia Expo-ն հայ գործարաններին հանում է միջազգային ասպարեզ, բարձրացնելով հայրենական ապրանքների ճանաչողականությունն ու պահանջարկը։ Նպատակ ունենալով կայացնել միջազգայնորեն մրցունակ տնտեսություն, Հայաստանի կառավարությունը Հայաստանի Հանրապետության նախագահի գլխավորությամբ գործում քայլեր է իրականացնում հայկական արտադրանքի որակի բարձրացման, նոր շուկաներ մուտքի ուղղությամբ ընկերությունների կողմից իրականացվող աշխատանքներին աջակցելով եւ նմանատիպ ցուցահանդեսային ֆորումները զուգահեռաբար իրենց ավանդն են ունենում այս միջազգային հարթակ, այս նախաձեռնությունը միջազգային հարթակ դուրս բերելու հարցում։ Ցուցահանդեսին ներկայ գտնվել Հանրապետության նախագահը Սերժ Սարգսյանը ծանոթացել է հայրենական արտադրողների արդյունաբերության ոլորտի ձեռնարկատերերի ներկայացած արտադրանքին, ցուցադրված տեխնոլոգիաներին եւ ինովացիոն համակարգերին։ Նախագահը զրուցել է ցուցահանդեսին մասնակցող ընկերությունների ներկայացուցիչների հետ նրանց ձեռքբերումների, խնդիրների եւ հետագա զարգացման ծրագրերի մասին։ Արամ Արարատյան, Մհեր Կիրակոսյան, Epicentron։